ինչ միտքա գալիս այդ բառը լսելիս։ Ողան ինչ անում, ինչ որ ընթանում բան։ Ընթանում մարդկանց միտքը մեզ խում։ Գլոբալ ինչ-որ բանի միացում կամ ընթանում։ Համաշխարհային։ Այսինքն մեզ
պատասխան չկա, դրամատիկները դեպի տածում, որը ցեզ նաև երիտասարդ է բաց, լավ ու բաց ուներ, որտեղ ինքը ինքը մտածելու տեղի կտալիս նրա թեման։ Եկեք նա ձեզ անփոփոխ երկու այդ նիտան, որի մասին կարող եք մտածել, նաև լավ ու բաց։ Լավ կարող է լինի, թե բաց կարող է լինի, որ դաբարդացնում բերում մշակութային անհման, այսինքն բոլորը սկսում են ինչ որ ընդհանուր սովորություններ, ինչ որ ընդհանուր մշակութային ավանդույթներ ունենան, ինչը բերում մշակութային յուրաքանչյուր պետության մշակութային անհման։ Բայց մի անգամ լավ գիտասեմ, օրինակ չէ կարծում, որ գլոբալիզացումը կարող է բերի պատերազմների ավելի քիչ մասշտաբներ։